Հարց համար 45-ը Հայաստանի Հանրապետության 2020 թվականի պետական բյուջեն վերաբաշխում Հայաստանի Հանրապետության կառավարության 2019 թվականի դեկտեմբերի 26-ի 19-19-ն որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու ու Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությանը եւ Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության կոմիտեին գումար հատկացնելու մասին հարցը Զեկուցող կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Արայիկ Հարությունյան, խնդրեմ պարոն Հարությունյան։ Շնորհակալություն Մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, Սույն նախագծով առաջարկվում է վերաբաշխում կատարել կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության բյուջեում եւ ավելի քան 1.9 միլիարդ դրամ հատկացնել կապիտալ տարբեր ծախսերի։ Մասնավորապես Սույն նախագծով նախատեսվում է, որ շինարարական աշխատանքներ կիրականացվեն 7 քոլեջներում, նորոգման աշխատանքներ, 10 ավագ դպրոցի արդիականացմանը գումարներ կհատկացվեն, տանիքի կամ սանհանգույցի ինժեներական կոմունիկացիաների շինարարական էլեմենտների նորոգման աշխատանքների համար, 4 ավագ դպրոցի մասնակի և ընթացիկ նորոգում տեղի կունենա, թվով 30 հիմնական և միջնակարգ դպրոցի շենքային պայմանների բարելավման աշխատանքներ տեղի կունենան, որոնց թվում են խոցելի երեխաների սոցիալական ներդրման նպատակով թե քարտակների կառուցում, սանհանգույցների նորոգում, հարմարեցում, աջակցման սենյակների կառուցում, 1 դպրոցի վերակառուցում, 1 մասնագիտական դպրոցի կառուցում, 1 թանգարանում իրականացող աշխատանքներ, մասնարարպես Հայաստանի պատմության թանգարան ՊՕԱԿ-ի ջերմացման, օդափոխման և հովացման համակարգի տեղադրման աշխատանքներ, 3 թատրոնում տարբեր տիպի աշխատանքներ, այդում Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնի կացատան նորոգում, Սպենզարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում տարբեր աշխատանքներ եւ նախագծման աշխատանքներ, ուրեմն 5 նախագիծ, որոնք հիմնականում վերաբերում են մշակույթի ոլորտին։ Բացի այդ, պան վարչապետ 60 միլիոն 14000 դրամ հատկացվում է տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության Երևանի քաղաքապետարանին, Կարեն Դեմիրճյանի արձանի եւ պատվանդանի պատրաստումը եւ տեղադրումը իրականացնելու համար։ Պետք է ասեմ, որ այս տրվող գումարների նախագծերով, ուրեմն 54 նախագծով մենք իրականացրել ենք մրցույթներ եւ ուրեմն այս պահին 25-ով պայմանագրի շնորհմ է տեղի ունենում, բանակցային փուլում են 19, չի կայացել 7 մրցույթ, որոնք նորից են դրվել ուրեմն մրցույթի։ Այստեղ մի խնդիր ունենք, պարոն վարչապետ, տեխնիկական հսկողության հետ կապված։ Այս պահին պայմանագրի շնորհում ունենք 1-ի դեպքում, չի կայացել 29 մրցույթ եւ բանակցությունների փուլում են 21-ը։ Մասնագետները բացատրում են, որ կարգի փոփոխություն է տեղի ունեցել եւ ըստ էության սպասվում է, որ եւ ասում են, որ դրանք կկանան նոր կարգով մրցույթը կազմակերպելու դեպքում, այսինքն այս ամսվա ընթացքում եւս մեկ անգամ մրցույթ կկայացվի։ Դուք գիտեք, որ ավելի բարելավել են իրավիճակը եւ կարգով բարելավել է պայմանները տեխնիկական հսկողության իրականացման համար, առաջարկում եմ հաստատել։ Եթե լրացուցիչ եւս մեկ ինֆորմացիա ենթադրում եմ, որ կհետաքրքրի, կրթության բարելավման ծրագրով 8 ավագ դպրոցներով ամբողջ թափով իրականացվում է շինարարություն, 2 դպրոցում COVID-ով պայմանավորված ընդհատումներ են ունեցել, բայց ավելի քան 80%-ի կատարում ունենք այս պահին, եւ սեպտեմբերի 1-ին մենք կունենանք ամբողջությամբ նոր 21 նախակրթարան ամբողջ Հայաստանի տարածքում։ Ամբողջությամբ նոր նոր ուրեմն կահույքով, բանով, ամեն ինչով նոր։ Շատ լավ, պարոն Հարությունյան, սրա այս նախագծերը մտնում են մեր հայտարարած 100 ծրագրերի մեջ։ Պարոն վարչապետ, մտնում են, դրանց մի մասն են կազմում, այդ 100-ի մեջ նաև քաղաքաշինության կոմիտեի ծրագրերը կան։ Շատ լավ, մենք մեր համատեղ մենք իրականացնում ենք։ Պարոն Ղուլարյան, մենք մեր խոստացած 100 ծրագիրը կարողանալու ենք իրականացնենք։ Պարոն վարչապետ, ամեն ինչ անում ենք, որ միանշանակ իրականացնենք, եթե թույլ կտաք, ասեմ ընթացքի մասին։ Ներկայումս հայտարարվել է արդեն 22 դպրոցի 22 մրցույթ, որից 20 դպրոց և 2 բուժհիմնարկ
Եվս ներկապահին առաջկա մի քանի օրվա ընթացքում եւս կհայտարարվի 3-2 դպրոցի եւ 1 քոլեջի շինարարության մրցույթները, կհայտարարվի եւս 1 բուժհիմնարկի մրցույթ շինարարության եւ առաջիկա մի քանի օրվա ընթացքում եւս 3 բուժհիմնարկի նախագծեր արդեն կլինեն կոմիտեում։ Կուզեի ձեզ զեկուցեի, պարոն վարչապետ, որ հյուրախություն մեզ, մենք ամսի 30-ին բացեցինք 1 փաթեթ, դա Արագածոտնի Լուսակն համայնքի դպրոցներ, որտեղ 11 մասնակից ունենք։ Եվ այդ մասնակիցների 655 միլիոն նախաշվային արժեքի պարագայում մինիմում ներկայացված գինը եղել է 585 միլիոն մոտավորապես, որը մոտ 11% է իջնում, և մաքսիմումը եղել է 870. Հիմա այդ պրոցեսն է գնում, փաստաթղթերի ուսումնասիրություն, հետո պետք է մենք բանակցության հրավիրենք, և այսօր ևս 3 փաթեթ ենք բացում, արդեն երևի բացած կլինեն, 11:30 պետք է բացեին, և այդտեղ ևս մենք ունենք 10 մասնակից, բոլոր այդ, այսինքն այն բոլոր մտավախությունները, որ ունեինք և կար, դա փարատվում է, և հույս ունենք, որ այս պրոցեսը կշարունակվի և մասնակցությունը, հետաքրությունը էլ ավելի կմեծանա։ Կուզեի ասեի, որ ներկայումս մենք ընթացքի մեջ ունենք շինարարություն շուրջ 10 օբյեկտի, դրանք շարունակական օբյեկտներ են, Ապարանի Բաղրամյանի փողոցի 43 շենքն է, Երևանի 22-րդ դպրոցի շինարարությունն է, որը կավարտենք 21 թվականին, 143 դպրոցը կավարտենք այս տարի, Վանաձորի Թավրիզյանի անվան արվեստի քոլեջը կավարտենք այս տարի, Վանաձորի Գյուղ քոլեջը կավարտենք 21 թվականին, Երևանի Օլիմպիական հերթափոխի քոլեջի հանրակացարանի շենքը, որը զրոյից ենք կառուցում, կավարտենք այս տարի, Մնջախաղի թատրոնը կավարտենք 21 թվականին, և այսպես հետևողական փորձենք, որ իրականացնենք բոլոր աշխատանքները։ Ես ուղղակի կուզեի ավելացնեի պարոն Հարությունյանին, որ այս որոշմամբ ընդունվող օբյեկտների ցանկը, եթե մենք գումարում ենք այն 100 օբյեկտների ցանկին, շատ ավելի մեծանում է, որտեղ կան բավականի մեծ թվով կրթական մշակութային օբյեկտներ, որոնք փոքրացավալ օբյեկտներ են, տանիքի վերանորոգում, ընթացիկ վերանորոգումներ, և դրանք մեծ հաշվով ամբողջական այդ 100 քանի դպրոցի մեջ ուղղակի գումարվել է ընթացքում, որը նաև մենք ձեզ զեկուցել էինք ժամանակի։ Շատ լավ, ես այդ դպրոցի մրցույթի վիճակագրությունը ներկայացրեցիք, մասնակիցների 10 մասնակցի, ես դա շատ լավ վիճակագրություն է իհարկե, բայց ես ուզում եմ ընդգծել, որ այս դեպքերում հատկապես շատ կարևորվում է բանկային երաշխիքի դերը, որովհետև հիմա արդեն կբացառվի այն իրավիճակը, երբ որ որևէ ընկերություն արհեստական ինչ-որ արհեստական փոքր գին դնելով հաղթի մրցույթում, հետո այդ պարտավորությունը չկարողանալով կատարել, մեր բոլորիս կանգնեցնի փաստի առաջ։ Բանկային երաշխիքը ստեղության հավելյալ մի լծակ է, որը երաշխավորում է, որ ընկերությունը իր առաջարկած գնով կկատարի աշխատանքը, կամ ավելի ճիշտ գին առաջարկելուց առաջ կմտածի, որովհետև եթե այդ գինը իր կարողություններին համապատասխան չլինի, դա իրեն կբերի ընդհանրապես շատ լուրջ խնդիրներ։ Երկրորդը, տեխնիկական հսկողության մասով, այո, ըստ էության տեխնիկական հսկողության չափանիշները այնպիսին էին, որ դա Հայաստանում դարձել էր ձևական գործառույթ, և իր մեջ բիզնես հետաքրքրություն չէր ներկայացնում։
Եվ հիմա մենք փոփոխություններ արեցինք, որ արձանագրելով, որ մենք բոլորը շատ լուրջ ենք վերաբերվում տեխնիկական հսկողությանը, եւ հետեւաբար նախագծային գնի մեջ իրենք տեխնիկական հսկողություն իրականացնող ընկերությունը պետք է որոշակի բիզնես հետաքրքրություն ունենա, որպեսզի գա մտնի այդ պրոցեսի մեջ, եւ մենք հույս ունենք, որ այդ փոփոխությունից հետո մրցույթներին մասնակցություն տեղի կունենա. Համենայն դեպս մինչեւ հիմա մեր ունեցած փորձը ցույց է տալիս, որ լուծելի է, եւ այս տարվա արդյունքներով կարող ենք ասել, որ հիմա արդեն կարծում եմ, կարող ենք ասել, եթե ես սխալվում եմ, խնդրում եմ ինձ ուղեք, որ բանկային երաշխիքի մեխանիզմը աշխատում է, նախագծերը գնում են առաջ և շինարարությունը տեղի է ունենում այն տարբերությամբ, որ մենք ունենք երաշխիք, որ դրանք կարող են պատշաճ ձևի կամ պատշաճ որակով, իսկ չարվելու դեպքում անորակ աշխատանք կատարող ընկերությունները կկանգնեն լրջագույն պրոբլեմների, ֆինանսական պրոբլեմների առաջ։ Սա չափազանց կարևոր արձանագրում է։ Խնդրեմ, այլ ասելիք համեցեք, պարոն Հարությունյան։ Վարչապետ, ես կուզեի պարզապես պարոն Ղուլարյանից հարցնել, իսկ դրսից ընկերություններ մասնակցում են ոչ հայաստանյան ընկերություններ այս մրցույթին, որովհետև դա էլ է շատ կարևոր, ծավալները մեծ են, և ենթադրում եմ, որ նաև ներդրումներն են մեր մեծ, պետք է որ արտասահմանյան ընկերություններին հետաքրքրեն այդ առաջարկը։ Դե համեն դեպս այդ երկու նախագծով 21 ընկերություն մասնակցել է, երկուսը հաղթելու են, 19-ը պարտվելու են, այդ 19 ընկերությունը այն մյուս մրցույթներին կարող են իրանք էլ իրանց աշխատանքները գտնել։ Ճիշտ եմ մեկնաբանում, պարոն Ղուլար։ Պարոն վարչապետ, շնորհակալություն։ 11 մասնակցել է 1 օբյեկտին, 3 օբյեկտ ենք մենք այսօր բացում, այսինքն 4 օբյեկտ ենք մենք ունենալու, և այդ 3-ին ընդհանուր առմամբ 10 մասնակից է եղել, հիմա կպարզվի մի քանի ժամից ինչ վիճակ է։ Ես կուզեի նշեի, որ այս 11 ընկերություններից բավականի մեծ փորձ ունեցող ընկերություններ են մասնակցել, և սա շատ ուրախացնող փաստ է։ Ընդհանուր 655 միլիոն անոց օբյեկտ է, և մենք ունենք ընթացքում էլի օբյեկտներ, որոնք միլիարդ, 2 միլիարդ նախաշվային արժեքներ ունեն, և կարծում եմ, որ հետաքրությունը ավելի մեծ կլինի։ Դրսից դեռևս մասնակցություն չունենք, բայց նաև, պարոն վարչապետ, ձեր դիտարկումը երաշխիքի վերաբերյալ ուղղակի սա շատ ուրախացնում է, որ մարդիկ վստահեցին, մարդիկ գնացին ձեր խոսքի, ուրեմն հայտարարությունը շատ աջակցեց, օգնեց այս գործընթացին, և մարդիկ գտան ռեզերվներ և մասնակցեցին, և հույս ունենք, որ արդյունքը նաև կլինի բարձր, շատ որակյալ շինարարություն պետք է իրականացնենք։ Հսկողությունը տեխնիկական շատ կարևոր էր այդ փոփոխությունը, որ կատարվեց, և մենք հույս ունենք և վստահ ենք, որ երբ որ պետք է զեկուցենք կառավարությանը ընթացքի վերաբերյալ 6 ամիսների արդյունքով, նույնպես դրական կլինի։ Ընդ որում, ես այստեղ ուզում եմ ընդգծել, որ մենք պետք է ստանդարտների մեր բարձրացման խնդիրը անընդհատ ունենանք մեր աչքի առաջ, որովհետև հիմա ճիշտ է, մենք ասում ենք, պարծենում ենք կամ հաշվետու ենք լինում մեր հանրությանը, որ օրինակ այսօր ճանապարհաշինության որակը շատ ավելի լավ է, քան 3 տարի առաջ, օրինակ։ Բայց մենք միևնույնն է, պետք է արձանագրենք, որ այս որակը, որ մենք այսօր ունենք, մենք այդ որակից ընդհանրապես բավարարված չենք, մենք պետք է անգամներով որակը բարձրացնենք, և սա մեր քննարկումների կարևոր նրբություններից մեկը այն է, որ մենք ոչ միայն իհարկե պետք է ներգրավենք, լավ կլինի, որ օտարերկրյա ընկերություններ գան մրցույթներին մասնակցեն, իրենց հետ բերելով նոր կուլտուրա, նոր ստանդարտներ, և այս ամենի արդյունքում մենք պետք է ստեղծենք վիճակ, որ մեր ընկերություններն էլ իրենց հերթին շինարարություն իրականացրեն, հենց որպես հայկական շինարարական ընկերություններ այլ երկրներում, և այս ամբողջ փոփոխությունները, որ մենք անում ենք, սա բերելու է մի շատ կարևոր արդյունքի, հենց շինարարական ընկերությունների ստանդարտներն են փոխվելու,
նրանց մրցունակությունն է փոխվելու ԵԱՏՄ շուկայում եւ ընդհանրապես միջազգային շուկայում։ Եկեք խոստովանենք, որ ելի եմ ասում, միչեւ հիմա Հայաստանի Հանրապետությունում շինարարության նկատմամբ կա մի էսպիսի կներեք այն բան կար, խորհրդային միության ժամանակ տենց բար կար, չէ՞, Պադրատչիկ բարի բանարած ձևախեղված ձևը, չէ՞, Պադրատչիության տրամաբանության մեջ, սկսած հագուստից, սկսած շինհրապարակների բանից, որակից։